Բանարա, իրենց հասցեները չկա, դե գրես։ Այսինքն Արտաշես Գեղամյանի եւ Արտաշես Գեղամյանի հասցեները պետք է։ Բանի հասցեն պետք է գրեմ։ Այսինքն ինքը փաստաթղթով հետ վերադարձեց միայն լրացուցիչ հայտադիմումը։ Ես երեկոյում լրացուցիչ հայտադիմումը տա Արտաշեսի աղվանի հասցեները գրեցի Տարատովի դատավորը։ Լրվեց մինչև 18 թիվը։ 15 թվին ես նոր հայտադիմում գրեցի, որ խնդրում եմ Ավետիսյանի մոտից հանեք գործը, տվեք ուրիշ դատավորը։ Այս անգամ տվին Ափինյանին, Ափինյանն է նորից հետ վերադարձրեց իմ հայցը։ Ինչի համար։ Ճիշտ չի գրված, հայցը ճիշտ չի գրված, հետ վերադարձրեց։ Ես նույն հարցով դիմեցի վերաքննիչ դատարան։ Վերաքննիչ դատարանը տվեց, վերականգնեցրեց իմ իրավունքները եւ նույն հայցադիմումը, որ հետ էր վերադարձված, նույն հայցադիմումով շարունակվեց դատավարությունը։ Դատավարությունը 3 տարուց հետո նորից 15 թվականից արդեն 15 թվականին արդեն նորից վերականգնվեց 18 թվականին 3 տարուց հետո բյուջեը կայացրին նորից ժամկետը անցած գործ։ Ժամկետը վաղեմության ժամկետը անցած ու հեղափոխությունից հետո նորից հայց ներկայացրեցի։ Դրանից հետո ես որտեղ բողոքում եմ, ես չեմ կարող։ Հա, տվեցի վերաքննիչ, վերաքննիչը փողեց նույնը, տվի վճռաբեկ, վճռաբեկը տվեց նույնը, տվեց նույնը, ինչի համար, պետք է տա նույնը, որովհետև դատավոր Տավարացյանը եղել է որդուս հայցի վերաքննիչի դատավորը, որը միտումնավոր պատճառաբանությունը հետ ա ուղարկել, չի լսել։ Դե վճռաբեկն է նույնը, եթե ընդեղ Տավարացյանն ա նստած, պարզ բան է, որ գործը չպետի լսվի, ինչ են ոչ մի բան, ու վճռը ուղարկվեց, որ ես ոչ մի տեղ այլևս իրավունք չունեմ հողակելու։ Հիմա եկել եք ստեղ թվականին հայտարարություններ եմ տվել Հայաստանի Հանրապետության ոստիկանություն, որ կատարվել է խարտախություն, տվել եմ ռայոնական ոստիկանություն, տվել եմ քաղաքային դատախազություն, ունեմ պատասխաններ, տվել եմ գլխավոր դատախազություն, այդ արդեն այնտեղ աղբաննա։ Սրանք բոլորը մակագրում են, ուղարկում են գլխավոր դատախազություն, այդ գլխավոր դատախազությունը իրադեմ գործ կհարուցի, չի հարուցի, չէ՞։ Ու այսպես մնացել եմ ինչ որս։ Այս տարի ես 2019 թվականին դիմեցի մարդու իրավունքների պաշտպանին։ Մարդու իրավունքների պաշտպանին պատմեցի այսպես, ինչպես ես եմ պատմել։ Նա Դավթյանի հասարակության գլխավոր դատախազին գրեց, որ վերանայեց գործը, որովհետև կատարվել է խարտախություն։ Նա ուղարկել է քննչական բաժին, քննիչը ինձ պատասխանել է, որ դե գործը արդեն ժամկետ անցած գործ է, մենք չենք կարող քրեական գործ հարուցել։ Ես իրա պատասխանը վերցրեցի, պատասխանը դիմակին ուղով գրեցի մարդու իրավունքներին, տղամարդու իրավունքներին, և նաև դիմում գրեցի գլխավոր դատախազին ու ես պատասխանը ստացա։ Ինչ են դրել։ Որ մեկ ամսյա ընթացքում կարող եք տաք կենտրոնի դատարան։ Ես հիմա տվել եմ դատարան, բայց ես չեմ կարող իմանալ, արդյոք նրանք էլ չեն մերժելու հետ տալու, ինչ եմ անելու այդ ժամանակ։ Դուք որտեղ եք ապրում հիմա։ Ես բնականան չունեմ, ապրում եմ ընկերու հոտունը, նոր գալիս եմ ազգային ժողովից, որ ինձ ծերանոց ուղարկեն։ Նոր ազգային ժողովի զանգահարեց, ասեց, որ նոր ինտերնատ զանգելա, որ բանը ինձ դասավորեն, ընդեղ գնամ, ու հիմա պետք է գնամ Փարոս, Փարոսից վերցնեմ ուղեգիր, որ այդ գրով տանեն ինձ ընդեղ։ Ես իմ ամբողջ ընտանիքը, 3 ընտանիք,
աղջիկս, երկու տղաներս, իրենց անչափահաս երեխաներով հողոցում են, ապրում են վարձակալական հիմունքներով, տնից տուն, իսկ փոքր տղաս իր երեք երեխաներով, Հայաստանի քաղաքացի, երեխաները ծնվել են Հայաստանում, հիմա ինքը ապրել ապրուստի միջոց հայտարարելու համար գտնվում է Արտյոմ, Սոչի, որ ընդեղ մի կերպ ինչ պիտի աշխատեն, ինչ որ իրենց գոյությունը պահպանեն։ Ես հիմա խնդրում եմ, որևիցե, ուղղություն, ինչ անեմ, եթե հիմա դատարանը ինձ մերժի։ Եկել եք կառավարություն ինչ ակնկալիքով, որ հանդիպեք ինչ-որ մեկին այստեղ։ Ազգային դատարան։ Այսօր, որ հիմա այստեղ եք եկել։ Չէ, ես ուղղակի գնում եմ դատարան, որ իմանամ ու՞մ է մագակրված իմ դիմումը, որ դատավորին է մագակրված, ու տեսա այսպես ժողովուրդը ամբողջ բնակարանի համար ռիջվում է։ Ես մտածեցի 25 տարի ես պայքարել եմ, արդյունքի չեմ հասել։ Արդյոք ես մարդիկ կհասնեմ։ Ինչ ասեմ, ու հանդիպեցի ձեզ։ Մեղա։